Հարգելի գործընկերներ, այսօրվա դահլիճի տեսքը ինձ մոտ հաճելի հուշեր է արթնացնում նախորդ գումարման ազգային ժողովի, ընդ որում բացարձակ այլաբանություն չկա ասածից մեջ, իրապես հաճելի հուշեր է արթնացնում, որովհետև ես կարծում եմ առանց մեր ընդդիմադիր գործընկերների մեր քննարկումները շատ ավելի բովանդակային են անցնում, բայց ես առաջարկում եմ միասին քննարկենք ինչու այսօր մի պահ մեր դահլիճում մենք քննարկումներն անցկացնում էինք միայն քաղաքացիական պայմանագրով։ Կա երկու պատճառ, երկու խմբակցությունների դեպքում։ Նախ ուժեղ Հայաստանը ինչի ստեղ չի, որտեղ ուժեղ Հայաստանի մեր հարգելի գործընկերները նեղացան գնացին։ Սա նոր խոսք է եւի համաշխարհային քաղաքականության մեջ, որ ֆրակցիան ոչ թե բոյկոտում է ինչ-որ բան, ոչ թե չգիտեմ ինչ-որ բան անում, նեղանում գնում են։ Քաղաքական նեղացկոտության հետ մենք գործ ունենք։ Բայց եկեք հասկանանք լավ ինչից նեղացան այս մարդիկ, որովհետև մենք Կտրիչ Ներսիսյանին անվանում ենք Կտրիչ Ներսիսյան։ Եկեք հասկանանք ինչի է տենց ընդհանրապես։ Օրինակ պարոն Կոնջյանը ճիշտ նկատեց, այն առաջի օրն էր երևի, երբ որ ես այս ամբիոնից ասում էի, դե Կտրիչ Ներսիսյանը բան չի, չէ, ասում էի, հա, դուստր ունի, զավակ ունի, պարոն Կարապետյանը իրոք տեղից ասես Գրիգոր Լուսավորիչն էլ զավակ ուներ։ Հիմա եկեք անալիզի ենթարկենք այս պնդումը ու ասողի հետևողականությունը։ Շատ լավ, Գրիգոր Լուսավորիչը իրոք ուներ զավակ։ Գրիգոր Լուսավորիչը ապրում էր 4-րդ դարում, առաջին ղեկավարն էր մեր նոր հիմնադրված եկեղեցու, եւ այն ժամանակ ըստ եկեղեցու կանոնների կարող էր բարձրաստիճան հոգևորականը ունենալ զավակ։ Նորմալ է, նորմալ չի, նորմալ էր։ Բայց ես ուզում եմ ճիշտ հասկանանք, էլի, օրինակ Գրիգոր Լուսավորիչը չի խաբել մարդկանց ասել ես զավակ չունեմ։ Ինքը օֆիցիալ զավակ է ունեցել, ինքը չի զբաղվել անառակությամբ։ Իրան եղել է թույլատրելի։ Սկսենք նրանից, որ երևի Գրիգոր Լուսավորիչը նույնիսկ մինչև իր քրիստոնյա դառնալն է երեխա ունեցել ամենայն հավանականությամբ։ Վստահ չեմ, բայց ենթադրում եմ կարող է այդպես լինի, բայց դա խնդիր չի, իր զավակն էլ է զավակ ունեցել։ Բայց իրենք չեն թաքցել, իրենք օրինական զավակ են ունեցել։ Հաջորդը Գրիգոր Լուսավորիչի զավակը դարձել է կաթողիկոս։ Հիմա ես ճիշտ եմ հասկանում, որ առաջարկներն է, որ Կտրիչ Ներսիսյանի դուստրը հաջորդ կաթողիկոսը դառնա։ Հաջորդը մեր կաթողիկոսները դադարել են, ոչ միայն կաթողիկոսները, բարձրաստիճան հոգևորականները, դադարել են ապրել ընտանեկան կյանքով, եթե չեմ սխալվում, Աշտիշատի ժողովից հետո, երբ որ ժողովը եկեղեցական որոշել է, ասել է ժողովուրդ ջան, էլ չի կարելի։ Հիմա եթե ուզում ենք մենք այս մեր իրականությունը, այս չգիտեմ, կավկայական իրականությունից վերադարձնենք նորմալ հուն, ուրեմն թող ուժեղ Հայաստանը գաս ինչ է առաջարկում, տարբերակ 1, օրինակ մի քանի տարբերակ կարող եմ առաջարկել։ Թող խոսենք Կտրիչ Ներսիսյանի հետ, նախ թող ամոթա, հայրը պետքա ճանաչի իր զավակներին։ Էլ ինչ հայր, որ իր զավակին չի ճանաչում։ Թող ելնի ասի այո դուստր ունեմ։ Երկրորդը, եթե ուժեղ Հայաստանը համարում է, որ մեզ պետքա ժառանգական կաթողիկոսարան, թող հայտարարի դրա մասին, եւ կքննարկենք, կարող են նաեւ շատ լիբերալ ուղղությամբ գնալ առաջարկել, որ կին կաթողիկոս ունենանք, իդեմ Կտրիչ Ներսիսյանի դստեր։ Եթե այս ամենը չեն հայտարարում, թող այս կրկեսը դադարացնեն։ Հաջորդը այդ դմթմփացնելու հետ կապված։ Նայեք, օրինակ ազգային ժողովի падգամավորը կամ ազգային ժողովի նախագահը, փոխնախագահը, վարչապետը ի բնե իրանք կոնսենսուսային կերպարներ պարտավոր չեն լինել։ Իրանք պետք է լինեն կերպարներ, որոնց վստահել է մեծամասնությունը կամ կոալիցիոն մեծամասնությունը։ Ոչ ոք չի ակնկալում, որ Անդրանիկ Քոչարյանին պետք է բոլորը սիրեն։ Մի մասը պիտի սիրի, մի մասը չպիտի սիրի, այդ հարաբերակցությունն էլ պարոն Քոչարյանից եւ մեզնից է կախված։ Բայց մի գահ, որը կոչվում է ամենայն հայոց կաթողիկոսի գահ, մի պաշտոն, որը կոչվում է ամենայն հայոց հայրապետ։ Մի քանի բան նշանակում, որ այս մարդը պետք է լինի ամենայն հայոց, բոլոր հայերինը, ոչ թե Քոչարյանինը, Սամվել Կարապետյանինը, Սերժ Սարգսյանինը եւ իր KGB-ի ագենտ եղբորինը։ Եվ ինքնին այն փաստի բերման, որ 700,000 քաղաքացուց ավել քվեարկել է
մի քաղաքական ուժի, որ ասում է մենք այս մարդուն պետքա հեռացնենք, կամ ինքնին են փաստը, երբ որ այդ մարդու անունը անդադ հնչում է, այս կամ այն կերպ անդադ դղրդոցներ են հնչում ազգային ժողովում, նշանակում ենք ամենայն հայոց չի, ինքը պարակտիչ է։ Եվ ինքը պետքա հեռանա հանուն դրա այն մնացած պատճառները մի կողմ թողենք, չեն ընդունում այդ մարդու։ Ու մի տարօրինակ իրավիճակ է ստեղծում, այսինքն մեր եկեղեցու ղեկավարը մի մարդ, ում անունը չի կարելի տալ։ Հասկանում եք, այն բան կար, չէ՞, գեղարվեստական գրականության մեջ, ասենք, Հարի Փոթերի մեջ, նա ում անունը չի կարելի տալ։ Բան Լորդ Վոլենդեմորտն է դարել այդ մարդը, Դարթ Վեյդերն է դարել այդ մարդը, դա նորմալ չի։ Մեր ուժեղ Հայաստանի գործընկերները ասում են, դուք վիրավորում եք մեր կրոնական զգացումները։ Կտիշ Ներսյանն է վիրավորում բոլորի կրոնական զգացումները, որովհետև ասում եմ, ոնց կարա մարդ, որը ունի զավակ եւ չի ասում, սա իմ զավակն է, համարվի պարկեշտ մարդ, հələ հոգեորական թողենք մի կողմ։ Լավ հայրը, չպետք է ասի սա իմ զավակն է։ Ինքը ոչ միայն լավ հոգեորական չի, ինքը լավ մարդ չի, եւ դա մեծ խնդրեմ է։ Ընդհանրապես խնդրեմ է, որ ես ավելի բարոյական մարդ եմ, քան Կտիշ Ներսյանը, չեք կարծում։ Ինչևէ, հարգելի գործընկերներ, վերադառնալով Հայաստան խմբակցությանը, եկել մեր հարգելի գործընկերները ստեղից ասում են դադարեցրեք վրեժխնդրությունը։ Դուք վրեժխնդիր եք, դադարեք վրեժխնդրությունը։ Ժորժ ջան, մի հատ իսկ կարող եք բացատրել հետևյալ փաստի հետ, ոնց է հարաբերակցվում ձեր պնդումը արմեր վրեժխնդրություն։ Օրինակ, ըստ այսօրվա հակակոռուպցիոն կոմիտեի հրապարակած նյութի, ասում է Քոչյանն ու իր ընտանիքը, ըստ մեղադրանքի, էլի, արել են մի հատ տարածք Կասկադի կողքը։ Այդ տարածքը 2 հեկտար։ Ասում է գնել են 40 միլիոն դրամով, 40 միլիոն դրամով։ Ասում է հետո այդ տարածքը, որ 40 միլիոն դրամով առել են, փոխանակել են էլի 2 հեկտար չափսով պետական տարածքի հետ, որը վաճառել են ուշադրություն 1 միլիարդ 740 միլիոն դրամով։ Այսինքն 1 միլիարդ 700 միլիոն դրամ օգուտ են ունեցել։ Խնդրում եմ ինձ բացատրեք։ Ինչ կապ ունի ստեղ վրեժխնդրությունը, ինչ կապ ունի ստեղ ազգային արժեքները, Թուրքը, չգիտեմ, Դավաճանը, ինչ ասեմ, Կտիշ Ներսիսյանը, մեր ազգային եկեղեցի, մեր արժեքները, մեր դրոշեիսի, ինչ կապ ունի այս ամեն ինչը նա հետ, եթե ձեր առաջնորդի ընտանիքը ըստ մեղադրանքի առել է մի հատ տարածք 40 միլիոն դրամով, փոխանակել է ուրիշ տարածքի հետ, որը վաճառել է 1 միլիարդ 740 միլիոն դրամով։ Տիկին Գրիգորյան, դուք սիրում եք գալ ստեղ, ասենց էլի են ձեր կրքոտ ելույթներից ունենաք։ Ձեր ելույթներն էլ պակաս կրքոտ չեն, Տիկին Գրիգորյանի դեպ։ Եկեք բացատրեք, խնդրում եմ, օրինակ կարող եք գալ եւ մեկ հոդաբաշխ բացատրություն տալ։ Ոնց է հնարավոր, որ տարածքը առնում ես 40 միլիոն դրամով, փոխանակում ես մյուս տարածքի հետ նույն չափսի, որը պետական է, ու վուալյա 1 միլիարդ 700 միլիոն դոլար քյար ես անում։ Բացատրեք դրամ, հա, ներողություն։ Բացատրեք, այդ ոնց է հնարավոր։ Ընդհանրապես դուք չեք հոգնել այդ ազգային արժեքները ձեր առաջնորդի ենթադրյալ Գողոնի Վահանի վերածելուց։ Չեք հոգնել։ Հայրենասեր եք, ազգային արժեքները ձեզ հետաքրքիր են, հա։ Հետաքրքիր են, արդարությունը ազգային արժեք, հա։ Արդարադատությունը ազգային արժեք, հա։ Եկեք պաշտպանեք այդ արժեքը։ Այսօր եկեք, խնդրում եմ, եթե դուք բոլորդ ազնիվ եք, այն մեկը կար, չի ասում էր թալ բանը, ինչ է, ապօրինի գույքը պետք է վերադարձվի։ Եկեք ասեք այդ 1 միլիարդ 700 միլիոն դրամը ո՞նց է առաջացել։ Բայց այո, սա վրեժխնդրություն է, սիրելի բարեկամներ։ Արդարադատությունը ժողովրդի վրեժխնդրությունն է, ձեր նմաններից։ Եվ մենք վրեժխնդիր ենք լինելու Ռոբերտ Քոչարյանին, այլ ենթադրյալ կոռուպցիոներների, բոլորին հատ վրեժխնդիր ենք լինելու։ Որովհետև, ոնց էր ասում, երանի նրանց, որ քաղցն ու ծարավն ունեն արդարության, որովհետև նրանք պիտի հագենան։ Ու մենք հագենալու ենք մինչև վերջի կաթիլը։
Ռոբերտ Քոչարյանն էլ մուծվելու է մինչև վերջին կաթիլը այն բոլոր գումարները, որը դատախազությունը պահանջում է նրանից բռնագանձել որպես ապօրինի ձեռքբերված գույք, եթե իհարկե ապացուցի, բայց ես կարծում եմ շանսերը մեծ են, որ կապացուցի։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, համեցեք։